Բարև իմ հայ ազգ։ Առաջին վիդեոն ա մեր յութուբյան ալիքում ու դրա առթիվ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ ստիպեցիք ինձ ստեղծեմ այս ալիքը և այս վիդեոն։ Իհարկե, եթե չլիներ պահանջ, չէի անի նման բան, բայց ցանկանում եմ օգնել բոլորիդ վիդեո տարբերակով։ Իսկ ձեզանից մենակ պահանջում եմ ակտիվություն բաժանորդագրության, լայքի ու մեկնաբանության տեսքով։ Դե ինչ, սկսենք, բոլորս էլ արդեն տեղյակ ենք, որ Lumi airdrop-ին մասնակցելու համար կան կրիտերիաներ, որտեղ պետք է ունենալ առնվազն 100 000 BP, այսինքն Blum Points, առնվազն 750 MP, այսինքն Mem Points, և առնվազն երկու հրավիրած ընկեր, երկու referral։ Տեսահոլովակը նրա մասին է, թե ինչպես հեշտությամբ ստանալ 3000 MP տվյալ առաջադրանքը կատարելով։ Իրականում այս ամենում բարդ բան ընդհանրապես չկա, բարդությունը կայանում է նրանում, թե ինչպես օգտվել տվյալ բոտից։ Ուրեմն առաջին հերթին մուտք ենք գործում Blum, որից հետո մուտք ենք գործում доход բաժինը, չգիտեմ անգլերենով ոնց է, անկեղծ ասած, իմ մոտ միշտ ռուսերեն, հետո գտնում ենք on-chain-ը, հետո սեղմում ենք trade any token in Blum bot։ Հղում է մեզ նոր բոտի մոտ, որտեղ տալիս ենք start։ Start-ից հետո սեղմում ենք menu և սեղմում ենք Ton Connect Top Up, որից հետո պետք է սեղմենք deposit через Ton Connect, որից հետո մեզ գցելու է Tonkeeper։ Tonkeeper-ում նշելու ենք գումարը։ Գումարը պետք է լինի 10 դոլարից ավել, եթե իհարկե ցանկանում եք ստանալ հավելյալ 1500 MP trade անելուց։ Իսկ եթե չունեք այդ հնարավորությունը, կարող եք ուղղակի գցել ընդամենը 0.5 տոն, որով կկարողանաք գնել ինչ-որ token Blum-ի trade bot-ից։ Ահա, ինչպես տեսնում եք, ես նշում եմ 3.7 տոն, որից հետո սեղմում եմ продолжить, подтвердить и отправить։ 1-2 րոպեում ձեր տոնը ավելանում է ձեր դրամապանակին Blum Trading bot-ում։ Մինչ ավելանալը մուտք ենք գործում Blum Trading bot և սեղմում ենք купить продать։ Купить продать-ից հետո սեղմում ենք список токенов, հետո սեղմում ենք տոկենի տոն և այս բաժնում նշում ենք այն տոկենը, որը ցանկանում ենք գնել։ Ես տեսահոլովակում նշում եմ Pixel ու այս հատվածում մեզ ցույց է տալիս, թե ինչ настройկաներ կարող ենք փոխել, որպեսզի գնենք մեր Pixel-ը։ Եթե հիմա ունեք դուք ձեր հաշվին 0.5 տոն, ապա հարկավոր է настроить сумму покупки-ն նշել 0.5։ Եթե ցանկանում եք գնել 3 տոնով, նշում եք 3։ Ինչպես տեսնում եք, ես настроить сумму покупки-ն նշել եմ 1.5 տոն, որից հետո սեղմում եմ купить։ Ստեղ ուղղակի պատահաբար ես երկու անգամ 1.5-ով գնում ու դրա համար հավելյալ 1500 MP չեմ ստանում։ Բայց այդ խնդիր չի, կարևորը ես առաջադրանքն է, որը կատարում եմ, և ինձ թվում է տեսահոլովակը հենց դրա համար է, ոչ թե թե ինչպես trade անել այս բոտում։ Մի քանի վայրկյանների ընթացքում մեր գնումը հաստատվում է բոտում և վերադառնում ենք Blum։ Blum-ում առաջադրանքը արդեն կատարված է։ ԵՒ վերջ, վերցնում ենք մեր point-ները և վերադառնում ենք trading bot, որպեսզի ծախենք մեր պիքսելները ու ուղարկենք հետ մեր տոները մեր դրամապանակ, եթե իհարկե ցանկանում եք։ Բոտում նշում ենք список токенов, նշում ենք տոկենի տոն, նշում ենք պիքսել և սեղմում ենք купить продать։ Հետո այս ներքևի հատվածում նշում ենք продать, սեղմում ենք продать пиксель, այստեղ նշում ենք настроить сумму продажи-ն 100% և սեղմում ենք продать։ Եվ վերջ, ինչպես տեսնում եք, подтверждено և սպասում ենք։ Ինչպես տեսնում եք, արդեն ավարտվեց մեր վաճառքը և գրած է готово։ Վերադառնում ենք գլխավոր էջ և սեղմում ենք кошелёк։ Մուտք ենք գործում մեր դրամապանակ, кошелёк տոն և սեղմում ենք вывести все тон։ Եվ վերադառնում ենք Tonkeeper։ Tonkeeper-ում տոնի հասցեն copy ենք անում, բերում ենք բոտի մոտ և տեղադրում մեր copy արած հասցեն։ Ստեղ մեզ նորից հարցնում է, ցանկանում եք հանել ձեր տոները, սեղմում եք вывести և վերջ։ Հաշված րոպեների ընթացքում ձեր տոները հայտնվում են ձեր դրամապանակում։ Հուսով եմ ամեն ինչ հասկանալի բացատրեցի տեսահոլովակում, և եթե ունեք այլ հարցեր, կխնդրեմ գրել այդ ամենի մասին մեկնաբանություններում, ինչպես նաև դնել լայք և բաժանորդագրվել ալիքին։ Շնորհակալություն և հաջողություն։